Նինոց Մինդա քաղաքում գտնվող Գալա Էսթետիկ նորաբաց կենտրոնը առաջարկում է մասնագիտական եւ բարձր երաշխիքներով հետեւյալ ծառայությունները. դեմքի եւ մարմնի էլոս էպիլացիա, երիտասարդացում եւ պիգմենտացիա, ինչպես նաեւ մազանոթների վերացում. Այս ամենը իրականացնում է բժշկի կրթություն եւ որակավորում ստացած մասնագետը, վերապատրաստված որպես էլոս մասնագետ. Աշխատանքի ժամանակ օգտագործվում են բացառապես որակյալ նյութեր։ Գները մատչելի են, արդյունքը երաշխավորված։ Այցելեք Գալա Էսթետիկ կենտրոն և ձեր տեսքը կլինի էլ ավելի գեղեցիկ։ Հասցեն քաղաք Նինոց Մինդա Ազատության փողոց համար 16, Հրշեջ ծառայության և դատարանի կողքին։